Արգելի լրագրողներ, տեղյակ եք, որ 3 ժամը 22:53 րոպեին ձերբակալվել է Արցախի հերոս գեներալ Վիտալի Բալասանյանը Արցախի հանրապետության քրեական օրենսգրքի 337-րդ հոդվածի առաջին մասի հանցակազմի հանցագործության կատարման կասկածանքով։ Պաշտպանական կողմը քննիչի կողմից արձանագրությունը վիճարկել է, դիմել է դատարան, բողոքարկել և այսօր դատարանը որոշում է կայացրել մեր բողոքը մերժելու մասին։ Լրատվական մարմիններին մի շարք հարցերի պատասխանել եմ։ Քիչ առաջ ես իմ համացանցի միջոցով, Facebook-յան էջի միջոցով ես տեղեկություն եմ տարածել, որ պատրաստվում եմ ձեզ հետ հաղորդակցել օնլայն ռեժիմի կարգով, սակայն Արցախում կապի, ուրեմն, անմխիթար վիճակից ելնելով անհնարին է նորմալ ձևով կապ հաստատել ձեզ հետ և պատասխանել ձեր հարցերին։ Այդ իսկ պատճառով մենք որոշել ենք հարցազրույց տալ հեռախոսի զանգերի միջոցով։ Խնդրեմ համեցեք, եթե ում ինչ հարցեր հետաքրքրում են, կարող են զանգահարել։